valente zamicire Isus cu asa masi de mama. Ștura ca luțion vor obrățele smesor de lume chiam tine. Ștura ca luțion vor coșnor că poate să la merească ați omuția la cere. Vor mic de stâng cu obgereți cu ciună și apărea. Vor ai sora ca apărea gereți cu ciună până acum a mergi. Șnora ca luțiun che, șnora ca luțiun che za sa mați de amar. Șnora ca luțiun che cu avatar nucea la mar. Or cu avatar nuciun ca faș ce vei la avatar nuciuni. Cu avatar nuciun am popop vorache. Șnora ca luțiun che vor da încăr se vorbesc pentru că atma am ca amenici. Șnora ca luțiun che, șnora ca luțiun che. Șnora ca luțiun amen banii amar. Să-mi e bună ca lumea cu arceva amen și amarar. Kaj lume keza lomur de du mer meces, jer mer kom meç. Du kaj lume z mezano, şarjum mezano, jer gortum mezano. Şnora kalucun kez, şnora kalucun udarca, şnora kalucun. Halleluja! Amen! Şnora kalucun udarca. Ya sam masi do amak, i meç u meç u meç şnur ki jer vorun mucan amak. Vor cuita tabel, am voç mark mucan amak. Ողջունում եմ բոլոր նրանց, նաև ովքեր ինտերնետով հետևում են մեզ, սերը, շնորհքը, խաղաղությունը, հալելույա իրացկանում են։ Հալելույա։ Մենք այսօր նաև վերջում մի փոքր 20 րոպեանոց վիդեոդիտում ունենք, որ կտեսնենք այն աշխատանքները, ինչ մենք կատարել ենք բարեգործական Հոլանդիայի Gadination բարեգործական կազմակերպության ֆինանսավորումներով, Աստված օրինանց բոլոր այդ բարի գործերը, որ արվել են, ուղղակի տիրոցները, շնորհքը, ողորմությունը ցուցադրել այն մարդկանց, ովքեր դրա մասնակից են եղել։ Իսկ հիմա մի թեմա, որի մասին երկար կարելի է խոսել, բայց մի կարճ, բայց մեր սրտերս փոփող, զորացնող, բարձրացնող խոսք՝ տիրոջ ավատարությունը։ Գիտեք, տիրոջ ավատարությունը կախված չի մեր ավատարությունից։ Տիրոջ ավատարությունը ամփոփ որակ է։ Աստծո մարդկային ավատարությունը այդպես կարող լինել ամուսինների մեջ, մեկ անհավատարին լինի, մյուսը ասի, դե դու որ այդպես անհավատարի մեզ, ես քեզ կպատասխանեմ իմ հավատարությամբ, որ քո սիրտը մռմռ այդպես լինում է հաճախակի։ Աստված այդպիսին չի, որ ինքը պատասխանի մեզ մեր հավատարմության դիմաց ինք հավատարիմ լինի։ Իր հավատարմությունը մեր նկատմամբ անփոփոխ է։ Սրա մասին, երբ որ մենք հասկանանք ու տեսնենք, մեր սիրտը ու մեր ներսը հանգիստ կլինի եւ չես փորձի այնպես անես, որ Աստված քո նկատմամբ հավատարիմ լինի։ Շատերին ասում են, մա մենք մեր հավատարմության մասին պիտի խոսենք, մեր հավատարմությունը կախված է նրանի, թե ով է հավատարիմ մեր նկատմամբ։ Ինչպես մեր նրան սիրելը կախված է նրանից, թե ինչքան ենք հասկացել, որ մենք սիրված ենք։ Մենք նրան հավատարին կլինենք այնքանով, ինչքանով մենք տեսնում ենք նրա հավատարմությունը մեր նկատմամբ, որովհետև այդ ամենը չի գալիս ու բխում Աստծուց մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Եկեք հիմա անդրադառնանք խոսքի։ Ուրեմն երկրային հավատարմություն բառը հնչում այսպես. Գիշեք, երևի մի անգամ դրա մասին խոսել եմ։ Կարծում եք աչիս ձախ, աման, ալեֆ, մեմն ու նունը։ Աման, ամանը ամենի արմատն է, դուք հիշում եք, որ ասում ամեն, ամեն ասում են ձեզ ճշմարիտ, ճշմարիտ, ասում են ձեզ, դա նույն ճշմարտություն, նույն հավատ, նույն հավատարմություն, որտեղ հավատարմության մեջ նաև հավատքն է արմատ, որը նաև նշանակում է հաստատ, անսասան, գտնվել խնամքի տակ կամ վերահսկողության ներքո։ Եվ ես բառերը կարող ենք ես ինչ-որ մի բան ասեմ, եւ ասում ենք Աստված հավատարիմ է, դա նշանակում է, որ դու գտնվում ես վերահսկողության եւ նրա խնամքի տակ։ Ամեն։ Սա քեզ ինչ-որ բան ասում է։ Ամեն։ Եվ հունարեն պիստոս, դու գիտեք, որ հունարեն հավատ առաջանում է պիստիս։ Տեսնում եք այստեղ նույնպես հավատք եւ հավատարմություն, դրանք իրար հետ շահկապված, որ նշանակում է նաեւ ճշմարիտ վստահելի, նվիրված, հնու, հնազան, հավատացող եւ խոսում ամ ոչ թե քո մասին, խոսում ամ նրա մասին, ով հավատարիմ ու քոնի կարը։ Ամեն։ Եվ այս ամենի ինչ որ խոսում ենք Աստծո որակի մասին, ոչ թե մեր որակի մասին, որովհետեւ երբ դու տեսնես ով է ինքը, ինչպես է քո նկատմամբ վարվում, քո ներսը սկսում է Երուսեր տեղի ունենալ եւ այնինչ որ Աստված դրել է քո մեջ, որ ներսից սկսում է դա դուրս գալ։ Ոչ թե դու ուզում ես ինչ-որ մի բան ծնես քո ներսից, որ չկա, դու չես կարող մի բան անես, որ քո ներսում չկա։
Դու կանես այն, ինչ որ Աստված դրել է քո ներսում, դա կբխի քեզանից ինքնաբու, եւ դու տեսնես ինչ զորություն ու կյանք Աստված դրել է քո մեջ։ Ուրեմն, հիշեք այս բառերի թարգմանությունը խոսքի ընթացքում, դասի մասն է Պաստոր խոսքը։ Առաջի Կորինթացից, առաջի գլխի 3-րդ համարը։ Հավատարիմ է Աստված, ում միջոցով կանչվեցիք իր որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությանը եւ հունարենում գրված է կանչվեցիք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցության մեջ։ Գիտեք, մարդիկ, երբ որ սկսեն ուսումնասիրել քրիստոնյաներ ընդհանրապես նրա մեջ, մենք նրա մեջ ինքը մեր մեջ, այնքան բանը սա փոխում մեր կյանքերի մեջ, եւ ասում է հավատարիմ է Աստված, ում միջոցով կանչվեցիք, ում միջոցով եք կանչվել իր որդ Հիսուս Քրիստոսի հաղորդակցության մեջ։ Իր նամ միջոցով կանչվել ենք իր որդու Հիսուս Քրիստոսի հաղորդակցության մեջ, որտեղ նա մեր մեջ չէ, մենք նրա մեջ։ Ու գիտեք, երբ է ձեր հավատքը, որ Աստված դրել է ձեր ներսում, սկսում է զորավոր ձևով դրսևորվել, շատ անգամ լսում ենք Աստված հավատքին է պատասխանում, Աստված հավատքին է, եթե չունես հավատ, Աստվածը դենց էլ չի պատասխանում, Աստված հավատարիմ է, լսեք, դուք աղոթեք թե չաղոթեք, խոսքը կարդալ թե չկարդալ, Աստված հավատարիմ է մնում իր խոսքին, եւ նա պատասխանում է ձեր ոչ թե ինչ ու մի բան խնդրեցիք, ուզեցիք կամ առաջեցիք, այլ նրա համար, որ ինքը հավատարիմ է ու սիրում է ձեզ։ Ինչ ասում ես, չասենք ու չխնդրենք, լսեք, այդ ամեն բաները բխում են նրանից, որ գիտենք ինչպիսի որակ ունի մեր Աստված։ Ոչ թե խնդրենք, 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 որ պատասխանի, այլ գիտենք, որ պատասխանը կա, եւ ինքը ոչ թե սպասում է, որ դու հիմա ինչ ու մի բան անես, որ քեզանի, այլ ինքն արդեն արել է այդ ամեն բաները, բխում է քո ներսից եւ սուրտը լցում է գողության ու ուրախության ներինա։ Եվ հաջորդ խոսքի մեջ նաեւ առաջին Կորինթացի 10-րդ, ձեզ ուրիշ փորձություն չի պատահել բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, ինչ է, ուրեմն հավատարիմի չէ նշանակում եբրայերենից աման, որ դուք գտնվում եք նրա հսկողության եւ խնամքի տակ, նա հավատարիմ է, տեսնում է, գիտի այս ամեն բաները եւ չի թողի ձեզ, որ ձեր կարողությունից ավելի փորձեք, այլ փորձության ելքը կպատրաստի, որ կարողանաք համբերել, եւ նա չի այդ փորձության հեղինակը, որովհետեւ մենք ապրում ենք մի աշխարհում, որ դեռ չարը կա ու դրա հարցերը լուծված չի, որտեղ երբ մենք ինչ-ինչ հարցերով փորձում ենք, լսեք, ու փորձի չգալիս է Աստծո հսկողության եւ նրա խնամքի հովանավորության տակ ենք, Աստված թույլ չի տա, որ մենք մեր կարողությունից ավելի փորձենք։ Ամեն։ Հալելույա, դու ուրախ ես։ Դու ուրախ ես, որ գտնում ես մեկի հսկողության եւ հովանավորության ներքո, ով միշտ հավատարիմ է իր խոսքին եւ իր խոսքը երբեք գետին չի ընկնում։ Եվ այն խոստումները, որ ինքը տվել է մեզ, դարի շարունակ ու խոսում է ու խոսում է, դա միջև անգամ հիմա մեզ հետ, մեր սրտերի մեջ, երբեք այդ խոսքերից իր հավատարմությունը դուրս չի գալիս, դրանք համարժեք են իրար։ Եվ առաջին Թեսալոնիկեցի 5-րդ գլխում Պողոսն ասում է, հավատարիմ է նա, որ կանչեց ձեզ, ու ինքն էլ պիտի կանչի։ Այսինքն հավատարիմ է նա, դուք գտնվում եք նրա հսկողության եւ խնամքի տակ, որ նա է ձեզ կանչել, եթե դուք նրա խնամքի տակ եք, ու ինքն է պիտի կատարի, սրանից առաջ ասում է, որ ձեր հոգին շունչի եւ մարմին արարած պահի մեջ չէ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը, այդ անողն ինքն է, երբ որ դու գիտես ու վստահ ես, որ դու գտնում ես ում խնամքի եւ հսկողության տակ, քո սիրտը խաղաղ ու հանգիստ է նրա մեջ, եւ որովհետեւ նա հավատարիմ է, որ կանչեց ձեզ, որ ինքն է պիտի կատարի այդ ու միջև վերջ կատարի։ Ամեն։ Գիտեք, գրված է Հիսուսը, որ սիրեց իրաններին ու միջև վերջ սիրեց նրանց, որովհետեւ նա հավատարիմ է, այլ կերպ չէր կարող։ Ամեն, այնպես չի, որ Աստված գործը կիսատ թողեց եւ մնացած բաները թողել է, որ մենք անենք։ Աստված ամեն բան արել է, եւ մեզ, գիտեք, Հիսուսը ինչպես շնորհք, շատերի համար աչքերը բաց վեր այն ժամանակ, նրանք տեսնում են իրենց դեմը կանգնած փրկություն, իսկ այն կերծավոր փարիսեցիներն ու դպիներն իրենց դիմաց կանգնած տեսնում են իրենց հակառակորդ եւ ուզում են սպանել։
Բայց նրանք ովքեր որ հասկացան ու հիմնա, նրանք տեսնում էին նրան ինչպես փրկիչ։ Դրա համար այսօր մարդիկ լսելով խոսքը շնորհքի կամ կտեսնեն իրանց ինչպես հակառակորդ կամ կտեսնեն իրանց փրկության խոսք։ Ում աչքերը բացել է։ Պողոսն ասում է, աղոթում եմ, որ ձեր հասկացողության աչքերը լուսավորվելով, որ դուք հասկանաք ու գիտենաք այն կոչումը, ինչի մեջ որ կանչվել եք, եւ այդ կոչումը որդու կոչումն է, որ մենք ունենք իրա մեջ, որ մենք որդի ենք, սիրված, ներված եւ ընդունված, եւ Տերը հավատարիմ։ Ամեն։ Հալելույա։ Երկրորդ Տեսալոնիկիցի 3-րդ գլխում, բայց Տերը հավատարիմ է, նա կհաստատի ձեզ եւ կպահի չարից, որովհետև ասման նա կհաստատի ձեզ ու կպահի չարից, որովհետև Տերը հավատարիմ է, Աստված հավատարիմ է, իմ կողմը դառնում է։ Երբ որ մենք վստահում ենք մեր կարողություններին եւ զորություններին, մեր հավատարմության վրա շեշտը, գիտեք, ամուր շնորհքի խոսքի էությունը կայանում է նրանում, որ մենք շեշտը մեզանից վերցրեցինք եւ դրեցինք Քրիստոսի վրա, մեր գործերից վերցրեցինք, դրեցինք Քրիստոսի գործերի վրա, մեր կյանքից վերցրեցինք ու դրեցինք Քրիստոսի կյանքի վրա, մեր արածներից վերցրեցինք ու դրեցինք Քրիստոսի արածների վրա, դադարեցինք հիանալ մեր գործերով, սկսեցինք հիանալ իրա գործերով, եւ սկսեցինք հիանալ իրա գործերով, ինքնաբուխ դա բխեց մեզանից, որ մենք անենք այն, ինչ որ գեղեցիկ է հաճելին, բարին ու կատարյալը։ Եվ մենք փորձում ենք անել բարին, հաճելին ու կատարյալը, որ հաճեսնենք իրան, շատ սայթակում ընկնում ենք, բայց որտե՞ս մենք իրան հաճել ենք ամեն ժամանակ, անկախ ամեն ինչից, մեր անկումներից եւ վերելքներից, մեզ դպխում առաջ, որ անենք ավելին ու ավելին, որովհետեւ մենք հավիտյանը սիրված եւ ներված ու ընդունված ենք նրա կողմից։ Ամեն։ Եբրացի 2. Ուստի պետք է նրան, որ բոլորովին իր եղբայրներին նման դառնա, որպեսզի ողորմած եւ հավատարիմ քահանապետ լինի Աստծո վերաբերյալ բաներում ժողովրդի մեղքերը քավելու համար։ Դուք հավատո՞ւմ եք, որ նա հավատարիմ քահանապետ է, որ ամեն բան իր հսկողության Եհովանու ներքո է։ Այսպիսի հավատարիմ քահանապետ պիտի լինի Աստծո վերաբերյալ բաներում ժողովրդի մեղքերը քավելու համար, որովհետև նա հավատարիմ ամեն բան նրա հսկողության, ամեն բան նրա հովանու ներքո է։ Դուք հիշում եք նորից եբրայերեն հավատարմություն հնչում է ինչպես աման, այսինքն ամեն բարի, որ նշանակում է ճշմարիտ, թող այդպես լինի, դրա արմատը ինչնա ամանը, հավատարիմ, հավատարմություն, որի մեջ նաև ներառում է հավատքը։ Դրա համար մենք շատ անգամ ոչ թե վստահ ենք մեր հավատքի եւ կարողության վրա, վստահում Քրիստոսի հավատքի վրա։ Ամեն։ Իսկ նրա հավատքը կատարյալ է, ու այդ կատարյալ հավատքը ապրում է մեր մեջ իր հոգով այսօր։ Եբրայցի 10-ում Պողոսն ասում է հրեաներին՝ «Պին բռնեք հույսի դավանությունը, անսայթակ, որովհետև հավատարիմ է խոստացում»։ Հույսի դավանություն, գիտեք, առաջ մենք շատ ենք խոսում դավանենք, այս բանը դավանենք, որ ունենանք, այս բանը դավանենք, լսեք, ոչ թե դավանում ենք, որ ունենք, այլ ունենք, դրա համար մենք խոսում ենք դրա մասին, իսկ այստեղ խոսքը գրում է դրա մասին, անսայթան պային հույսի դավանություն, իսկ դա որն է, գիտեք, Քրիստոս իմ արդարությունը։ Ամեն։ Դու կարաս ասես Քրիստոս իմ արդարությունը։ Երեք վիդեոյով ինտերնետով մի հարցազրույց էի տեսնում մի հանրաճանաչ հոգևորականի հետ, եւ նրան հարցնում են ինչ է արդարությունը, եւ նա պատասխանում է, արդարությունը դա, երբ ես ձգտում եմ բարի գործերի անեմ, լավ, իհարկե ես կատարյալ չեմ, սայթակում եմ եւ ընդունում եմ, բայց ես ձգտում եմ նրան այդ արդարությանը, եւ ասում եմ, այս մարդը այսքան տարի Աստծո խոսքը սովորում է, դեռ չի հասկացել ինչ է նշանակում արդարություն, որ դա գործերի կապ չունի, դա դիրք Աստծո առաջ օրնայ է պարգևե քեզ։ Ամեն։ Ամեն։ Դա նվերն Աստծո մեզ, որովհետև այսպեսի ասում եմ, քահանապետ է մեզ վայել Աստծո առասների վերաբերյալ, որպիսի ներքերի հարցերը լուծել, եւ ոչ թե ժամանակավոր, այլ հավիտենական։ Վերջերս մեկ գիրք էի կարդում, ասում եմ, մարդիկ ընկել են հավիտենական այս ցիկլի մեջ, ներողության ներում խնդրելու, վաստակելու այս ցիկլի մեջ, մոռանալով, որ իրանք ներված, սիրված եւ ընդունված են հավիտյանս, ու ասում եմ, որ Աստված ասում է, ես դրա հեղինակը չեմ, դա ընդհանրապես մարդկային
սրտացավությունից բխած ինչ-որ բանը իմ նկատման, որը իմ հետ կապ չունի։ Որովհետև եթե դու ամեն անգամ մտածես, որ ներողություն խնդրես, որ ներևես, դու օրը 24 ժամ անընդհատ քո ուղեղի մեջ միայն դա պիտի պատտվի տերների, տերների, որովհետև ամեն անգամ ինչ-որ տեղ ու դու քեզ կբռնացնես։ Գիտեք սատանան ինչա ուզում արի մարդկանց քրիստոնյաների ինքսի մի ցիկլի մեջ, որ այնքան դրա մեջ պատտվեն, վերջում գլուխները ֆռան ու դնում։ Եբրայցի 11-ում հավատքով Սարան ինքն էլ սեր մատնելու զորություն ընդունեց, և տարաշան հասակի մեջ որդի ծնեց, որովհետև հավատարիմ համարեց հոստացրին։ Ջան, ու մենք կարդում ենք ու գովաբանում ենք, ասում ենք, նայեք Սարան, նայեք Աբրահամը, ինչպիսի հավատք ունեն, ասում ենք, հավատքով Սարան ինքն է սեր մատնելու զորություն ընդունեց, իսկ գիտեք, երբ դա ինքը ընդունեց, երբ ինքը դադարել էր կանանց պես գնալուց և իր վիճակի չէր երեխա ունենալու, իր ամուսինն էր ծեր, տարաշան հասակի մեջ որդի ծնեց, պատճառը, որովհետև հավատարիմ համարեց հոստացողին։ Այսինքն, Աստված ասել ես, ես քո խնամքի և հոգատարության ներքո է, ինձանից ինչ ամենում, ասել ես, արա։ Գիտեք, երբ որ մեզ ասեցին, որ դուք երեխա չեք ունենա, որովհետև դուք սերապես անհամատեղելի զույգ եք, այն որ դու ամուսնանաս ուրիշին է, պրոֆեսորն են ասում, կունենա, կինը ուրիշի է կունենա, բայց իրար հետ չի լինի, դա հազարից մեկ զույգերի է դա պատահում, ցավոք, որ դա պատահելա ձեզ։ Ասի շնորհակալություն ձեզ, բարելույանա։ Աս մեր պրակտիկայում եղել է, որ նման իրավիճակներում զույգերը երեխա են ունեցել, պրոֆեսորը տեղից վեր կացավ, ասես, դու մաթեմատիկոս ես, ես մաթեմատիկական համալսարանի բաժինը ավարտել, դու չես հասկանում ինչ եմ ես ասում, այ կինը, կինը կենսաբան է, ինքը հասկանում է, թե ես ինչ եմ ասում, ասի լավ կապրեն կտեսնեն։ Գիտեք, ուրեմն որ սրա մասին մենք չենք անհանգստանում, իմ կնոջ միայն խոսքը, որով ինքը բռնվել է ու վստահում է, սա է, ասել ես Աստված, հավատարիմ ես, հավատարիմ համարեց խոստացողին, ասել ես, կանեց, թե բժիշկներն ինչ են ասում ես իրավիճակի մասին, դա ինձ չի հետաքրքրում։ Տերը ասել է, դու գտնվում ես նրա հովանու և խնամքի ներքո Աստվածի ժամանակի ընտանում։ Ամեն։ Նրանք, ովքեր որ երեխային սպասում, մի ապավինեք ձեր ուժերին և զորության, հանգիստ եք, և ես հանգստության ու խաղաղության մեջ է ձեր բժշկությունն ու հանգիստ ու հրաշքը, ու երբ որ այդ հանգստի մեջ ես հրաշքը իրան կատարվում։ Նրանք, ովքեր այդ հրաշքը տեսել են, թող ասեն ամեն։ Ամեն։ Հիմա եկեք մի հրեշտակների հետ եկավ և հանդիպեց Աբրահամին և իր կնոջը և խոսեց նրան։ Դու գիտեք երկուս հրեշտակների, որ մենք աստված են ինքը Յահվե, որ խոսում են Աբրահամի հետ և ասաց Աբրահամը։ Եկող տարի դարձյալ քեզ մոտ կգամ և քո կինը Սարան մի որդի ունենա և Սարան լսում էր դրանի դրանը, որի հետևում էր ինքը։ Սարան ես ամեն խոսքերը լսում էր, որ ասում է երկրորդ տարի քո մոտ կգա ու քո կինը երեխա կունենա։ Էնպես չէ, որ Սարան ես ամբողջ ինֆորմացիայից անտեղյակ է։ Եվ Աբրահամն ու Սարան ծերացած էին, և օրերը անցկացրած, իսկ Սարայի համար դադարել է կանանց պես գնալը։ Դուք գիտեք ինչ է նշանակում կանայի կանանց պես գնալը, որ նայևս նրա ականդը ի վիճակի չէ երեխա բերելու, որովհետև արդեն ծերացել է։ Եվ շարունակության մեջ 12 ամառում, և Սարան իր մտքում ծիծաղեց ասելով, որտեղ ծիծաղեց, մտքի մեջ, դա բարձրացային չէ, իր մտքում ծիծաղեց ասելով, ես առավելուց հետո եմ զվարճություն ունենալու, և տերս էլ ծերացած է։ Այսինքն, համ ես եմ առավել, համ էլ Բիձենա ծերացել, ես ինչ տասը հաճույք, լավ ասելով, ես ինչ թազա հաճույք ենք մենք ունենալու, ու ես ամեն ինչը ոչ թե այն ասում են Սարան ասեց, դա հավատքի խոսք է, վայ ես պարանվելիս էլ պիտի հաճույք ապրեմ, ոնց սրան հավատքի խոսքեր չէ։ Իր ինչի, եթե սրան հավատքի խոսքեր լինեին, ապա Աստված կհաստատեր ու կոգևորեր Սարային այս ասացի նկատմամբ, և Եհովան ասեց Աբրահամին, Սարան ինչու ծիծաղեց, ասելով, մի թե ես իր
դարձնելու են, որ արդեն պարավել եմ, այսինքն սրան կասկացանքի խոսքերի։ Ասում է, խի ինքը ծիծաղեց, իսկ որտեղ է ինքը ծիծաղել, մտքում, դա բարձրաձայն չէ, հասկանում եք։ Դա Յահվեն է, ով կանգնած էր Աբրահամի հետ ու զրուցում էր։ Ասում է, ինքը իր մտքում խի ծիծաղեց, դե որ ինքը իր մտքում ծիծաղեց, ու կասկացեց իմ ասած խոսքին, սարա, այդեց ամուր կմնաս ու կմեռնես։ Հա՞։ Բայց Աստված ինչ ուխտ ուներ Աբրահամի հետ, դա շնորհքի ուխտ է, աճեցնելով կաճեցնեմ, բազմացնելով կբազմացնեմ, բազմացնեմ քեզ իմ մեծ ազգ։ Ամեն։ Լսեք, շատ անգամ քրիստոնյաները իրանց ամեն ինչը կապում են սրա հետ, «Այ, ես ցուցաբերեցի, չգիտեմ, անհավատության բան, հիմա տես Աստված ըստ դրա, քանի որ Աստված հավատքին է պատասխանում, այս բաները չի լինի կյանքում»։ Ինչ ուժեղ հավատք ենք տեսնում Սառայի ծիծաղումը մտքում ու ասում է, «Աստված ո՞նց անելու այս բաները, որ ես էլ եմ պառավել, մարդսերը բիծացել, ծերացել, ո՞նց են լինելու»։ Ու ասում է, «Ինչու ծիծաղես, միթե ես իրավ ծնելու եմ, որ արդեն պառավել եմ»։ Սա իր խոսքերը։ Եվ ես ամեն ինքը ասում եմ, որտեղ իր ներսում, դա ինքը չի բարձրացել։ Եվ շարունակում է, «Եհովայի համար դժվար բան կա արդյոք»։ Այս ժամանակ եկող տարի դարձյալ քեզ մոտ կգամ և Սառան մի որդի կունենա։ Աստված հաշվի առավ Սառայի թե հավատություն ու ծիծաղը։ Չէ, այդ իմ հետ կապ չունի հավատարմության։ Աբրահամին ասել է, ես հավատարիմ եմ, դու գտնվում ես իմ հովանի և խնամքի տակ, ես դա կանեմ, դու կտեսնեմ։ Իսկ Սառան ուրացավ ու ասաց, չեմ ծիծաղել, որովհետև վախեցավ։ Լսի, չասեց, «Ահա Սառա, քանի որ դու հիմա ուրացար ու վախեցար, ասեցի, չեմ ծիծաղել, դա այդպես ամուր կմնաս»։ Լսի, ուրացավ, չուրացավ, ծիծաղեցի, ձեր հավատություն դրսևորեցի, ես հավատարիմ եմ իմ Աստծուն, ես կանեմ ու դու կտենաս ու կհառավորես ինձ։ Որտեղից եմ բխում քո հավատարմությունը տիրոջ նկատմամբ, տիրոջ հավատարմությունից քո նկատմամբ։ Միջև չհասկանաս ինչքան հավատարիմն ինչ է, դու չես կարող իրան հավատարմություն ցուցաբերել։ Միջև չհասկանաս ինչքան սիրված ես, դու չես կարող սիրել նրան, որտեղ սերը նրանից է բխում ու քո կյանքի մեջ է։ Ամեն։ Միջև չհասկանաս ինչպես զոհ տվել ինքը, դու չես կարող ոչինչ զոհել նրան, ոչ թե զոհի, այլ միջև չհասկանաս ինչ ա տվել, ոչ ուրան չես հասկանա։ Ամեն։ Եվ հասկանաս ինչքան շատ է քեզ տված հեշտատարը, եւ հասկանաս ինչքան շատ է ներված հեշտաներելը, եւ հասկանաս ինչքան շատ սիրված է հեշտասիրելը, ու այս ամեն բանը անկան հեշտ է լինում իր երկրի մեջ։ Իսկ նա ասեց, «Ոչ, ծիծաղեցիր»։ Նա ասում է, «Ես չեմ ծիծաղել»։ Իսկ Աստված ասում է, «Ոչ, ծիծաղեցիր»։ Այսինքն դու ինչ ես անում, ստում ես Սառա, դու քո մտքում ծիծաղել ես, եւ իմ ասած խոսքի նկատմամբ քեր հավատություն ես ցուցաբերել։ Իսկ Եբրայեցի 11-ին ասում նա հավատարիմ համարեց խոստացուի։ Գիտեք, այս խոսքերից հետո որ ասեց, «Ոչ, ծիծաղեցի»։ Գիտեք, նա տեսավ, որ Աստծո հավատարմությունը կախված չի իր վերաբերմունքից, ասել որ Աստված ասել է, անկախ իմ վերաբերմունքից, թեր հավատությունից, ուրեմն կանի всё վստահում եմ»։ Ամեն, տերը խոստացել է, տերը կանի։ Իսկ գիտեք ինչ է նշանակում հավատարմություն եբրայերեն։ Լսեք, նա այդ նշանակում էր հավատար, այսինքն ես հավատում եմ իր հավատքին, ինքը հավատում է, որ այդ բանը կանի մեջ, թողանի, ինձից ինչ է մնում, հավատամ իր հավատքին։ Լինում է մեկ-մեկ, որ ասում են կգած, աղոթենք մեկի համար, ասում է Սախար, «Դու աղոթի»։ Ասում է, «Չէ, ես հենց եմ հավատում քո հավատքին»։ Հետից հավատում են Քրիստոսի հավատքին, որը կատարյալ է։ Այդ կատարյալ հավատքը մեր մեջ է։ Դրա համար ինչ ասեց, նա ինքը հավատում է, ինքը ասել է, ինքն է ինձանից ինչ անում, ուղղակի ինչ անել, հավատալ նրան, ինչ որ ինքն ասել է, և շարունակության մեջ։ Հա, շարունակությունը վերջացավ, որովհետև դու գիտեք, որ հետո ինքը երեխա ունեցավ։ Եվ այսպես շատ անգամ մարդկանց ասելով, հանդիմանելով մարդկանց անհավատությունը, փորձում են իրանց բերել շողուլի հավատքի, այսինքն փոխանակ ցույց տալ Աստծո հավատն ու հավատարմությունը մեր նկատմամբ, որ մեզ թևեր է տալիս ու բարձրացնում է երկինքը։ Ամեն։ Եվ հիմա հայտնության գլխում
առաջին գլխի ընկերոջ համարում ասում է եւ Հիսուս Քրիստոս հավատարիմ վկայից, ինչպիսի վկայից, հավատարիմ, որ մեռելներից Անդրանիկն է եւ երկրի թագավորների իշխանը, նրան որ մեզ սիրեց նույն արյունով մեզ մեղքերից լվաց, նրան Քրիստոսին հավատարիմ վկայից, որ ինչ արեց, որ իր արյունից արյունով ասում է մեզ լվաց ու մաքրեց. Եվ մյուս խոսքի մեջ հայտնության 19-ում ասում է, եւ տեսել երկինքը բացված, եւ ահա մի սպիտակ ձի, որի հետյալը կոչվում է ի՞նչ, հավատարիմ։ Հիմա եթե ասենք եբրայերեն, աման, ոչ թե աման, ամանուրիշ, այլ աման, որ նշանակում է նաեւ հավատացող, կամ նշանակում է նա, ով ամեն բան պահում է հսկողության ու խնամքի տակ եւ ճշմարիտ, որ արդարության դատում է ու պատերազմում։ Պեսատ նրանում է նաև ինչա հավատարին։ Որտև դա իրա հետ շահախված անփոփոխ որակն է, որը համարժեք է նրանվանը։ Շատ անգամ մարդը, եթե մի որակ ունի, իրան հենց այդ որակով են դիմում, ու ասում են այդ որակով, գիտեք, Աստծո այս բոլոր որակներն այնքան համահունչ չեն իր էության, իր անվան ամենիչ հետ, որ շատ անգամ նրա որակներով, նրան էության, նրան ինչպես անուն են կոչում։ Որտեղ հիշում եք, ասում եմ, ինչու ես ինձ, որ ասում եմ, ինչ ա քո անունը, ասում եմ, ինչու ես իմ անունը հարցում այս սքանչելի։ Հասկանում եք, ոչ թե անունը սքանչելի է, այլ Աստված սքանչելի է, ու իր որակը, որ ինքը սքանչելի է, հավատարիմը, այդ համարժեք արդեն իր անվանը, որտեղ ինքն այդպիսին է։ Իրանք առաս ասես քանչելի, հավատարիմ, ճշմարիտ, արդար, սիրո, ու այս ամենը վերագրես ինչպես իրան անում, որովհետև դրան իրանից անբաժան չեն, դա իր էությունն է այդպիսի։ Եվ վերջի համարներ 2-րդ Տիմոթեոս 2-րդ գլխի Պողոսն ասում է, ճշմարիտ է այս խոսքը, որ եթե նրա հետ մեռանք, նրա հետ կապրենք։ Ինչ արեցին? Ասում են նրա հետ մեռանք, երբ մեռանք նրա հետ, Պողոսը որ գրում է այս խոսքին։ Երբ այդ մահատեղի ունեցել նրա հետ, ասում են 2000 տարի առաջ խաչի վրա, լսեք ինքը որ գրում այս խոսքին, ասում են մենք նրա հետ մեռել ենք, երբ Քրիստոսը մեռավ, մեռել ենք, ուրեմն նրա հետ կապրենք, եթե համբերենք նրա հետ, թագավորենք, եթե ուրանանք նա հետ ուրանան մեզ, ու այս խոսքերով ինչքան են մարդկանց սղոցել ու դատապարտել, եթե դու ուրանաս ինքներ քեզ ուրանա, այստեղ հունարենի բառը դրված ուրանա, որ նաև նշանակում է ժխտել։ Այսինքն եթե մենք ժխտենք իրան, վերջենք իրա, նաև ուրանա, կժխտի մեզ։ Այսինքն ի՞նչ, եթե այն ինչ որ ինքը ասում է քո մասին, դու ժխտես դա, ու ո՞ւ ասես այն ինչ որ ինքը չի ասել, ինքը քո ասածները կժխտի քո մասին։ Եթե ինքը ասում է դու արդար ես, դու ես, ես եմ քո արդարությունը, ես եմ քո սրբությունը, բայց դու ասում ես թե ես մեղավոր եմ, ես այսպիսին եմ, ես այնպիսին եմ, Աստված կժխտի քո ասածները, որտեղ ինքը չի կարա դա համարի ինչպես ճշմարտություն։ Որովհետև եթե սա այդպես չէ, ապա հաջորդ խոսքը հակասում է սրան, որ շարունակության մեջ Պողոսն ասում է. Եվ եթե մնանք անհավատարիմ, կամ հունարենում գրած է, կամ չենք հավատում, այսինքն եթե անհավատարիմ ենք կամ չենք հավատում, նա հավատարիմ կմնա։ Ո՞նց հասկանանք հաջորդ խոսքը, որ հակասում է երկրորդին, ուրեմն երկրորդ սրանից առաջ խոսքը մենք ճիշտ չենք հասկանում։ Նա ժխտում է, ուրանում է ոչ թե քեզ, ուրանում է քո ասածները իր մասին, երբ դու իրան ճիշտ չես ճանաչում։ Մի՞ թե կարող ես ասել, Աստված սպանի ինձ, որովհետև այնքան վատն եմ, ու Հիսուսն է դա պետք է կատարի, հա՞, ինքը ասում է, դու այնքան լավն ես, ես քեզ կպահեմ, ու դու կապրես։ Եվ եթե մնանք հավատարիմ, եւ եթե մենք անհավատարիմ ենք կամ չենք հավատում, նա հավատարիմ կմնա։ Տեսա՞ք, ծառայի օրինակով հիշում եք, նա հավատարիմ կմնա, նա չի կարող ինքը իրեն ուրանալ, ունալելու գրածա, ինքը իրենից դրաժարվի։ Իսկ ով ես դու, ով ակոնոր եսը քո մեջ, Քրիստոս։ Ինքը ո՞նց կարա ինքը իրանից հրաժարվի, դա անհնարին է։ Եվ ով ա քո մեջ, դու ինչ ես նրա խոսքի արդյունքը, ինքը իր խոսքից չի կարա հրաժարվի։ Հիմա տեսակ, որովհետև ասում են, նա հավատարիմ կմնա, նա չի կարող ինքը իրեն ուրանալ կամ ինքն իրենից հրաժարվել։ Եվ հասկանում ես, որ այսպիսի Աստված ունեսով ապրում ես քո մեջ, նույնիսկ երբ դու անհավատարիմ ես կամ չես հավատում, նա հավատարիմ կմնա, քո սիրտը լցվում ուրախությամբ, ցնծությամբ,
Co, někde kasně jsem mazeres, tělo mazeres. Šakavec, nejužili eskan havadarům silu a stvaza. U jeho duče načme za spisy tiroč, da koners nám bohčujem tak nuvrajan je kurdiam kurdu. A já spisy a stvazu. Ame, u jeho mek čen havadum, ink šar na kuma havadarím mne. Je mek na havadarím je na havadarím mne. Je vás mne havadarmu tu mu havad na bor pochuma merkian ke borde mi čep čtes nek mne havadarmu tu ne. Zde havadarmu tu ne je kdy čekal tu zavřený tiroče. Որտեւ իշխան է պիվանանեք, սատանան միշտ կասի, դա քիչ է, դա բավարար չի, դա թերի է, դա պակաս է, այդ ինչ է, որ դու Աստծուն ցույց ես տալի, անում ես, սա կյանքս նրան ծառել եմ, քիչ է, էլի տարիներ եմ պետ, ամբողջ օրը գիրք եմ կարդում, կասի քիչ է, մեկ ուրիշի երկու ժամ ավելի է կարդում, դու կասես, ես աղոթում եմ, նա կասի, մեկը 10 ժամ աղոթում, իսկ դու երկու ժամ ու դու ուզում ես այդ բաները ստանալ, նա ինք ինչ կան ու այսպես անընդհատ քեզ կդնի, բերի ու լուծի տա, ոչ թե կարդալ ու աղոթել վատ է, այ երբ որ դա դառնում է տիրոջը հաճեցնելու կամ Աստծուց ստանալու մի միջոց, որ ես բաննանեմ, որ ինքը անի, մենք ընկնում ենք առևտուրի մեջ, բայց Աստված առևտուր չի անում մեզ, նա քեզ էլ չի հարցրել, որ կտակա գրե քո մասին ու ասել այս բոլոր բաները պատկանում են իրան, դու դեռ ծնված չէի, որ այդ կտակի խոսքերը գրված են քո մասին, ամեն, նա չհարցրեց, ուզես այսպիսի բանանը կամ եթե անես, ես քո մեղքերը կներեմ, դու ծնվեցին ու մի օր հասկացար, որ դու ներված ես ու կյանքը դցվեց ուրախությամբ, դու հասկացար, որ սիրված ես, դու հասկացար, որ ունես հավատարիմ Աստված, ով քեզ սիրում է, եւ դա ոչ թե քո արժանիքներից է, այլ իր արժանիքներից, որտեղ ինքը քեզ տեսավ այնպիսին, ինչպիսին ինքն ուզում։ Եվ այդ գիրքը, որ կարդում ենք, այնքան հետաքրքիր է, ասում հաճախ մարդիկ մարդկանց նայում են, մարդկային աչքերով տեսնում են գող, ավազակ, հայոյող եւ այլն եւ այլն, ասում են, բայց եթե որ դուք հանկարծ ուրشادիկ նայեք, կփնտրեք, կգտնեք նրանց մեջ ճշմարտություն, ու եթե որ շատ խորանաք, դուք այնտեղից կտեսնեք։ Հասկանում եք։ Դրա համար շատ անգամ մենք նայում ենք մարդկանց արտաքին ու իրաց վարմունքը, բայց մենք մոռանում ենք ով են նրանք իրաց ներսում, որտեղ նրանց մեջ ապրում են ճշմարտությունը։ Ու երբ որ դու գտնում ես, ու այդ ճշմարտությունը ջրում ես, այն ինչ որ ես հիմա անում եմ, դա մի օր բուսնում է, լսում է քո կյանքը, լսում է քո ընտանիքը, և քո կյանքը լսում է մեր կրանքով, ուրախությամբ, ցնծությամբ ու երջանկությամբ։ Ջան, ջան։ Կարճ ռոլիկը, որը պատրաստել ենք այն 20-րդյանոց, բարեգործական այն գործերը ոչ թե ասում ենք նայեք տեսեք ինչ ենք արի, ուղղակի մենք տեսնում ու ցնցում ենք Աստծո առաջ, որ Աստված կարայի սիրով իր գտությամբ ողորմությամբ հասնի այսպիսի մարդկանց և օգնի նրանց մեր միջոցով, Աստված չի գալու երկնքից, նա ապրում է մեր մեջ և անում է մեր ձեռքերով, այս ձեռքերը իր ձեռքերն են, այս ոգերը իր ոգերն են, այս բերանն իր բերանն է, և միշտ պիտի դա լսողներին շնորհքով լսնի, ոչ թե մեղադրի գալու դատապարտում, ամեն։ Շնորհակալություն Հոլանդիայի Գադի Action բարեգործական կազմակերպությանը Ռազդանի երեխաներին ուրախ օր շնորհելու համար։
մեզ դերելի երեխաներ կամոջանա բարիներ կմիանան մեզ, այս երեցի միջոցառումը ձեզ համար հովանավորել է Հոլանդիայի Գադիեքշն բարեգործական կազմակերպությունը, դուք արդեն դրան տեղյակ եք, այնպես որ մենք այսօր հրաշալի օր ունենք, հրաշալի ծրագիր, Գիլվան և Մանել այս երեկո գվարեն ամբողջ ծրագիրը, մենք համով ուտեստեր ունենք այստեղ և մեզ շուտով սպասմենք քյաբաբը, որ պատվիրել ենք ձեզ համար, որ դուք սոված չմնաք և հրաշալի ժամանակ ունենաք։ Շնորհակալություն ձեզ, որ դուք չեք մերժել մեր հրավերը և դուք այստեղ եք։ Եկեք բարձր ծափահարությունով ազդարարենք այսօրվա մեր երեխաներին։ Thank you.
վազատագրում։ Դրամար ամեն բանի համար շնորհակալություն ենք հայտնում եք Հիսուս Քրիստոսի, ով ամեն բան արել է այսօր եւ այն մարդկանց սրտերում, որ դրել է այս բարի գործը անելու այստեղ մեր քաղաքում, Աստծո շնորհն ու հավատությունը ավելանա իրանց կյանքում։ Շնորհակալություն բոլոր բարեկամներին, Աստծո շնորհն ու հավատությունը ավելանա, եւ ես ուզում եմ ձեզ օրհնել, որ դուք լավ սովորեք մեր ազգի համար, հերոսներ, գիտնականներ, ֆիլոսոֆի մարդիկ դառնաք, որ Աստծո շնորհքը ձեզ վրա լինի ձեր կյանքի բոլոր օրերում։ Տեր ջան, ես շնորհակալ եմ բոլոր այս բարիքների համար, որոնք քո պարգևներն են, օրհնում եմ ու արձակում եմ քո շնորհքը եւ խաղաղությունը իրենց վրա։ Շնորհակալություն քեզ ամեն մեկի համար, որ առողջ, օրհնված ու հաջողված երեխաներ են մեծանում։ Մենք Զավենենստանն ենք, մի փոքր օգնություն Հոլանդիայի Գադին Էքշն բարեգործական կազմակերպությունից։ Զավենը խնդիրներ ունի ողնաշարի, ի՞նչ խնդիրը։ Իրան ողնաշարային ճողվածքա, ողնուղեղային ճողվածքա կոչվում, և հիդրոցեֆալիա, որը գլխում ջուրը հավաքում։ Վիրահատությունը պետք անել, որ ես ոչ մի հնարավորություն չունեմ, դիմել եմ շատ կազմակերպ, շատ տեղեր, բայց ոչ ոք ինձ ֆինանսապես չի օգնել։ Դա մոտավորապես ինչ գնի սահմաններում այդ վիրահատությունը, էլի։ Վիրահատությունը ես ճիշտ ասած, այստեղ գնացել եմ, ասել են շունտավորում $1,200, բայց ես այստեղ արդեն վախենում եմ, որովհետև ես պարկել եմ, ես վախում եմ, իմ երեխան հիմա այդքան խելացի է, վախենում եմ, որ նա գլխին ձերտան ինչ-որ մի բան, ուզում եմ երկրից հանել դուրս, արտասահման տանել։ Միակ երազանքս դա է, որ իմ երեխան բուժվի, միակ երազանքս, ես էլ արդեն մեծ եմ, ուզում եմ աչքերս տեսնեմ, որ իմ երեխան քայլում է, իմ երեխան առողջ է, դա եմ ուզում, դա եմ խնդրում բոլոր բարերարներից, ովքեր սիրտ ունեն, գթանգ ունեն իմ երեխան, խնդրում եմ ուղղակի, որ օգնեն, ես իմ երեխան ոտքի հանեմ, ուրիշ բան չեմ ուզում։ Աստված օգնական ձեզ։ Շատ շնորհակալություն։ Իսկ մեր Հոլանդիայի կազմակերպությունից ես շատ խորին իմ շնորհակալությունն եմ հայտնում, շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, թեկուզ մի փոքր, բայց ինձ համար շատ մեծ դա օգնություն է։ Մենք Նարինեստանն ենք, Նարինե ջան, Հոլանդիայից մի փոքր օգնություն ունենք ձեզ, Գադին Էքշն բարեգործական կազմակերպություն ձեզ 50 եվրո է օգնում ձեր կարիքները հոգալու համար։ Շնորհակալություն եմ հայտնում։ Լավ լինեք, միջև կհոգանք, որ ձեր տանտերը փոխեք ավելի տակտում գնաք։ Շատ շնորհակալ եմ։ Լավ լինեք երեխեք ջան, Աստված ձեզ շատ է սիրում, տերմեր ոնց է հոգում ձեզ համար։ Ինչա՞, Սիսակ։ Սիսակով լինի բժիշկը։ Ամեն ներքով ուրա հա։ Ասա հա։ Դասա ջան։ Ես Աշոտի կենց տումնա։ Աշոտի գարի նկարինքի։ Արի արդյոք։
Աշոտիկ ջան, արի։ Ուզի։ Մենք Աշոտիկ են ստանդենք։ Իրա ծնողներն են, քուրիկն ու ապերիկն է։ Քեզ տեսել են, որ ինչքան դժվար պայմաններում ես, ու մի քիչ երազում տեսել են քեզ, բայց քեզ չի ճանաչել ինքը։ Հետո առավոտ արթնացել է ինտերնետում տեսել այդ նյութը գցած ու հենց տոնջնի դու ես էլ իրա երազի այդ երեխան ու աստված իրա սիրտը շարժել է Հոլանդիայից գադինեշն բարեգործական կազմակերպությունը միատանակ քուրիկա իրա միջոցով քեզ փոքրիկ գումար են ուղարկել տամ դու քո կարիքները երեխեքի կհոգաս հա քո չէ քեզ եմ տալի դու հետո գտած պապային 50 եվրո քեզ են տալիս որ դու հոգաս քո կարիքները Շնորհակալություն ձեզ, օրհնված լինեք, աստված ձեզ է։ Ասա շնորհակալություն, աշուտիկը։ Իսկի քելը դավ սրան է, ինչ փոջուրիկին։ Ես էլ իրան փոքրիկ բալիկն եմ։ Կամսեկանը։ Ինչ կա։ Աստված բահի։ Սասմիկ Տոտանց բնակարանն է, մի փոքրիկ օրհնություն Հոլանդիայի Գադինեքշնի կողմից ձեզ։ Շնորհակալություն։ Օրհնված լինեք, աստված ձեզ շատ է սիրում, իմացեք։ Շատ շնորհակալ եմ։ Սամվել ջան, մի փոքրիկ օրհնություն ձեզ Հոլանդիայի Գադինեքշնի կողմից, որ իմանաք աստված սիրում է ձեզ, կան մարդիկ, ովքեր սիրով իրանց ֆինանսները տրամադրում են այդ բարեգործական կազմակերպության մեջ, իրանք էլ ուղարկում, մենք էլ օգնում ենք կարիքավոր մարդկանց, ովքեր դրա կարիքը ունեն։ Արշալու ստատիկը ոչ տեսնում է, ոչ լսում է, ոչ քայլում է։ Հա, այսպես։ Ես այս է պիտի գնամ, աչքս վիրահատեմ երեք շաբթի, չեմ տերնում։ Մի փոքրիկ օրհնություն Հոլանդիայի Գադինեքշնի ձեզ կողմից, շնորհակալություն բոլոր բարերարներին։ Շնորհակալություն, շատ ապրեն, աստված իրանց հետ, աստված իրանց առողջություն տա, որ գոնե մի բանով օգնում են։ Ամեն, ամեն։ Կարախանովների բնակարանից տատիկն է, որ հաշվանդամա հիվանդա, շատ ծանր պայմաններում։ Մի փոքրիկ օրհնություն Հոլանդիայի Գադինեքշն բարեգործական կազմակերպության կողմից։ Հա։ Ինսուլտ եք տարել։ Ինսուլտ, ինֆարկտ, հա։ Երկրորդ կարգի։ Մի փոքր օրհնություն ա ձեզ Կարեն ջան Հոլանդիայի Գադինեքշն բարեգործական կազմակերպության կողմից, աստծո շնորհքը խաղաղությունը ձեզ վրա, թող գտնվեն են բարի մարդիկ, ովքեր էլ ավելին կարող են այսպիսի ընտանիքներին օգնություն ցուցաբերել, էլի։ Աստված օգնի ձեզի, աստված օգնի բոլոր նրանց, ովքեր հասնում են կարիքավորների, Տերը թող հատուցի ձեզ հարյուրապատիկ, հազարապատիկ։ Շնորհակալություն։ Աստված ինչ պատասխան։ Արևոտ տակ տուն ենք ճարել նարիների համար, իրա խոնավցուր տենից կտեղափոխվի ստեղ։ Շնորհակալություն։